ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Մայք Ուոլցը հայտարարել է, որ Վաշինգտոնը զգուշավոր լավատեսություն ունի ուկրաինական կարգավորման հեռանկարների վերաբերյալ։ Հաջորդ քայլերի մասին որոշումները կայացվելու են Մոսկվա այցելած հատուկ բանագնաց Սթիվ Ուիթքոֆի տեղեկատվության հիման վրա։ Այս մասին հայտնում է Fox News-ը։ «Ես ոչինչ չեմ հայտարարի կամ բանակցություններ չեմ վարի հեռուստատեսությամբ։ Իհարկե, նախագահից առաջ չեմ ընկնում, բայց մենք զգուշավոր լավատեսություն ունենք», ասել է Ուոլցը Fox News-ին տված հարցազրույցում։ Նա հավելել է, որ Մոսկվա այցելած ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հատուկ բանագնաց Ուիթքոֆը գնահատման համար տեղեկություններ է ներկայացնելու կայացված որոշումների վերաբերյալ, որպեսզի ամերիկացի առաջնորդը որոշում կայացնի հետագա քայլերի մասին։ Սպիտակ տան մամուլի քարտուղար Քերոլայն Լիվիտը ավելի վաղ հայտնել էր, որ Ուիթքոֆը այցելելու է Մոսկվա՝ նպատակ ունենալով չակերտյալ համոզել ռուսական կողմին ստորագրել Ուկրաինայում հրադադարի մասին համաձայնագիրը։